Լսել եք կալուգացի օլիգարխի մտքի փայլատակումները։ Դուք որ ասում եք դպրոց չեն շատ կառուցում կամ ասֆալտ շատ, որովհետև ուղեղ չունե, այդ որ ցույց եք տալիս դրա համար։ Այո, ճիշտ լսեցիք, կալուգացի օլիգարխը մեզ համարում է անուղեղ նրա համար, որ Հայաստանում կառուցում ենք դպրոցներ ու ճանապարհներ։ Որովհետև կալուգացի օլիգարխին ու նրա մտերմիկ շրջապատին պետք չէ, որ Հայաստանում կառուցվեն դպրոցներ, պետք չէ, որ Հայաստանում կառուցվեն կրթօջախներ, պետք չէ, որ Հայաստանի ժողովուրդը ստանա պատշաճ կրթություն, որպեսզի հարկ եղած դեպքում այդ ժողովրդին իրանց համար սարքեն սափրագլուխ ախրանիկներ կամ խոպանչի բանվորներ, տանեն կալուգաներում աշխատացնեն կոպեկների դիմաց ու Աստված գիտի վերջում փողը կտան, թե չեն տա։ Որպեսզի Հայաստանի ժողովրդին ընտրություններից առաջ կոպեկներով կաշառեն ու գողանան ժողովրդի քվեն։ Սա է կալուգացի օլիգարխի ասածի ողջ տրամաբանությունը։ Ինչ խոսք, պետք է խոստովանեմ, դպրոցների շինարարության հարցում մեզ մեղադրելը ուժեղ բլթ էր կալուգացի օլիգարխի կողմից։